Տարեսկզբի ավանդական զեղչեր կերամ ամարացից, ընդամենը 30 օր, 30% զեղչ, ավելի քան 2500 տեսականու համար, տարվա եսակի զեղչը սկսվեց, հունվարի 30-ից մինչև փետրվարի 28-ը, տարվա քո հնարավորությունն է դարձնել կյանքը նորավոճ, որակյալ և հարմարավետ. Այսպիսով կերամ ամարացի սալիկների ու դեկորատիվ էլեմենտների ողջ տեսականին 30% զեղչով, կերամ ամարացի. Մրցութային մարտիկի երգը։ Ինձ պետք է ավելի սուբտոնով երգես սկիզբ։ Կովտուն, այս ապարատը պիտի բացվի։ Ուրի մա։ Այդ մայ, սենցը ուրի մա, մայ։ Ավելի խորքային ձայն պիտի լինի։ Ոբշե չեմ լարվում հակառակը, հիմա Անի գնում ավելի եմ ոգևորվում, ավելի եմ իմ ուժերի վրա վստահ լինում։ Սիրուն երգի։ Նայ, գիտես ինչ ձև է սկսում, տպավորությունը, որ ինչ-որ դնց, այն որ չկարոտող կարոտողներ են էլի լինում, իսկական պիտի լինի։ Քանի որ իմ տնից հիմա հեռու եմ, Ես թողնամ երկ շատ սիրուն կերգեմ, էմոցիոնալ սիրուն համար կլինի։ Ուրի մայրն էր արդում։ Ռիթմը պետք չի։ Առաջին անգամ գիթարով հանդես կգամ, գիթար կնվագեմ բեմի վրա, որին շատ եմ սպասել, ռիսկ չէի անում Անդրեին առաջարկեի հետ։ Հաշվի հիմա հանդերում ես ծուխի հոտ, գիտես չէ, որ շորերից ծուխի հոտ է գալիս կրակի։ Ու պատկացու շատ ծուրտա հերու ես ու մայրիկիտ ես կարոտել, առանցիտ է հերու, մամայիտ չես կարոտել, մտ չեմ զգում, որ կարոտել ես։ Երկս նվիրելու եմ այս ապրելնյան դեպքերի բոլոր հզող աստաղաների մայրիկներին, որոնք տենց էլ չէ ասանի աստոն, նենց հեմ անելու, ես երկով փորձելու եմ բոլոր մարդկանց հուզել, փորձելու եմ բոլորին նոյց հիշացնել այդ տղաների մասին, որոնք մեզ նման ես հեռու եմ, բայց վերադառնալու եմ շուտով իմ տուն, բայց իրանք էլ չեմ վերադառնալու, երկս նվիրելու եմ ամենաշատը իրանց մայրիկներին, ու թող իրանց մայրերը երբեք կյանքում չտխրեն, որովհետև իրանք առուց որդին են ունեցել։ Ընտրվել է Քրիստինե Պեպելյանի «Մայրիկ» երգը, որը շատ-շատ եմ սիրում, մանկուց սիրել եմ այդ երգը։ Մի քիչ ուշ մտի։ Միտաբուտ գիշեր, մոռացած օրով, ուտակուղ ձեռքեր։ Չափից շատ զուսպ լինել կյանքում, չափից շատ չափված լինել կյանքում և դաստիարակված լինել կյանքում, մի փոքր իրեն խանգարում է բեմում, որովհետև նա հա չի կարողանում այդ բարիերը ջարդի, հա, այդ պատնեշը։ Եվ ավելի զգայուն և էմոցիոնալ լինում։ Ավելի տակություն դուրելի։ Ոչ թե ժպիտ, այլ մեջից։ Ես ինձ ընդհանրապես շատ զգացմունքային մարդ եմ համարում, ուղղակի երբելում եմ բեմ, բայց զգացմունքները խառնվում է լարվածության հետ, դրա համար լարվածությունը ավելի է շատանում, զգացմունքներին տեղ չի տալի, բայց արդեն հաղթահարում եմ իմ մեջ այդ ամենը և զգացմունքներին տեղ եմ տալի, որ ավելի հուզիչ լինի կատարումը և ավելի անկեղծ լինի։ Չգիտեմ, մեր փորձերից է, թե ինչերից է, բայց կամ կարող է լարվածությունն է, բայց ինչ-որ բաներ կա, որ պետք է ջարդվի իր մեջ։ Էդգարի հետ ինչու է հեշտ ինձ, որովհետև ես էլ եմ, ամեն դեպքում ես էլ, երբ որ երգում եմ, ես իմ խոսքը ասում եմ հոգով։ Առաջին օտայից մարդը զգալով մտնում է, հասկանում ես։ Իմ երգը պատրանքի թևովն է,
որը երկելուց պետք է նվիրեմ մայրիկիս։ Չգիտեմ դուրս կգա նրան թե չէ, բայց դենեմ։ Բանդուղ տանցորդ է անծանոտ, դու ինձ ներիր մայրիկ։ Նա շատ շուտ է ընկալում իմ ասացները, անգամ մի հայացքից կարա հասկանա, թե ինչ է ինձ պետք։ Էդգարին փորձում եմ ավելի կազմակերպված անցկացնել, հա, ինչ-որ խիստ դասընթացներ կյանքում, բեմից դուրս։ Դու լսեիր իմ ձայնագրությունը, որ քեզ տվել եմ 4 շաբաթ առաջ։ Բայց այն, ինչ-որ ինքը անում է բեմում, ես սիրում եմ։ Ձայնը կտրվել է։ Ախպոր արսանիքներ երեք։ Երեք լավ երգել ես։ Ուրեմն 10-ի ես գոռաց։ Դե բնականաբար միշտ լարված ենք, որտեվ արդեն ոնց ասեմ, սկսվել է իսկական մրցակցությունը, հենց այս գալա ամերկներից արդեն սկսվել է։ Երկելու ենք, ինձ թվում է գեղեցիկ երգեր, ռետրո երգեր։ Ջոմակը երգի հայկական երգ, որը որելի ռետրո է, բայց նոր մշակմամբ, հայուհի գեղեցիկ։ Քորոսնյակ պատկերով։ Շատ հին երգա, բայց վերջերս երգել է Սուրենը Արուստամյան, իրա տարբերակով պետք է ներկայացնեմ։ Դոձի ես, մտանք, բացի ես, մի, մի, դա։ Որոշել ենք, քանի որ աղջիկների տոննա, գեղեցկության տոննա, հետս նվագեին աղջիկներ։ Ցավոք ժամանակահատվածը շատ քիչ էր աղջիկների բենդի, այս աղջիկների բենդի պատրաստման համար։ Ոչ մի բանի մասին չեմ մտածում, որովհետև երկը պատրաստ է, թե ով հետս կնվագի, դա արդեն երկրորդական է։ Բերինք Վիլյամի։ Կկազմենք լավ մի հատ բենդ, որը որ բլուզային աբրաբոտկայով կնվագի երկը, ու հետ լուծումը ուրիշ ձև կտանք։ Հարությունքը երկիշը երկը, ուտև ինքը ինքան շատ գեղեցիկ կերպար է, ինքը շատ ռոմանտիկ, շատ հետարքեր աուրա ունի։ Եվ այդ երկը իրան շատ համահունչ է, ինձ կարծում եմ, որ ճիշտ է։ Ես շատ ուրախացա, որ հենց այս երկն է, հետև սա ամենագեղեցիկ, ամենասիրուն երկրից մեկն է, որ և այս երկը մշտարի լազնավորը ինձ համար ավելի մեծ պատասխանություն այդ երգը երգել, որովհետև այդ երգը բոլորը գիտեն, ոչ մնակ Հայաստանը, այլ աշխարհը, և կփորձեմ ամեն ինչ անեմ, որ շատ լավ մոտը ստացվի այդ երգը։ Դե դժվար է մի քիչ, դժվար Հարուջան, շուպրտում ես նոտաները, հասկանում ես։ Что тебе мешает? Эта штука мешает бить. Сними её. Մի քիչ չի ստացում նոր եմ սկսել երգել, բայց թող չէ, пусть не считает меня самоуверенным, բայց ես կփորձեմ ամեն ինչ անել, որ ստացի, որովհետև չեմ կարող ոչ ни наставника подвести, ни педагогов, ни проект и, конечно, самого себя. Начинаешь так, как было, тихо, спокойно, потом развитие идет, плавно. Даже на урок на стас на кирьярхет. Шат герцик, шат хамов, которая арутина. Шат хамов, десерт. Это он на кемар Давид, да, лав так у теста, инка десерта. Тема инка гурмана, че тете в салатчи. Тема франсакан, инчур сен шат гурман у телика.
Դավիդը կերկի Արմագեդոն երկի ֆիլմի սաունդթրեքը։ Երկը զոհաբերության, բարի զոհաբերության մասին է, սիրո զոհաբերության մասին է։ Խնդիրներ կան ավելի մանյառայի հետ կապված, որը բնականաբար կուղվի։ Դավիթ ջան, ուրեմն այդ մանյառն էստե մի քիչ վերացրու շատ է։ Այդ երգը չէ՞ էլի։ Ըստ իզ ավելի լավ է շատ լինի էմոցիա, քանի չլինի կամ լինի քիչ, որտեղ ինքը կառավարելի է այդ էմոցիաները։ Իսկ եթե չկա, դու չես կարայրանից, դա զորով չես հանում, հասկանում ես, դա պիտի լինի։ Ես ինքս էմոցիոնալի մարդ եմ շատ և կարողանում եմ ինքս թերապետեմ։ Դավիթի մասով դա խնդիր չի։ Երկու մասնակիցներով ենք շարունակում պայքարը, բայց են տասի ուժով, կարելի ասել։ Այս փուլի համար պատրաստում ենք Սիրուշոյի երգը, Մայրիկ։ Արդեն բացվել է պետքին։ Վայ, այդքան չէ, այդքան չէ։ Շատ բարձ ստեղծագործություն է, բացի այն, որ սկացմունքային կատարում է լինելու, նաև լինելու բարդ կատարում, որի տակից ինձ թվում է շատ պատվով դուրս կգանք։ Օրորը գիտես չէ, որ նա Կալիբելին է, էլի։ Օրորի մայրիկ, նուրբ պետք կալինի շատ։ Քանի որ ես արդեն քանի ամիսա չեմ տեսել իմ մամայի, շատ կարոտել եմ ու ինձ թվում է ես իմ սաղ էմոցիաները ու սաղ ինչ որ ես այդ ամիսների ընթացքում զգացել եմ, կարամ ցույց տամ այդ երգի մեջ ու հուսամ, որ հանդիսատեսը կհասկանա իմ հոգեվիճակը։ Հասմիկը երգելու է անգլերեն։ Անգլերենը վերջերս գրված Լարա Ֆաբյանի համար։ Մամայա, այդ խոտը չի ես լադին մեզ չի։ Երկ եմ մայրիկների մասին միշտ երկելիս, բոլոր զգացողությունը այդ խարվում են։ Նայ մաժորա, նայա։ Երկը ինչ երկ տալիս է, ինձ դուր է գալիս։ Ես սկսում եմ սիրել երկը։ Երկար պայի։ Մալին դեն դեն դին դեն, սախ ձգելով ես երկում։ Մամամայա։ Անցած անգամ կորուստ ունեցանք, նորմալ է, առաջին անգամ չենք ապրում սա, ինձ համար կարևորը ոչ թե որ պահին դուրս կմնան այստեղից, այլ որ պահին իրենք դուրս կմնան առհասարակ երաժշտական աշխարհից, իսկ երաժշտական աշխարհից իրենք դուրս մնալու տրամադրվածություն ոչ ունեին, ոչ էլ նպատակ ունեին, իրենք այստեղից դուրս եկան և գնացին մեր գործը շարունակելու այնտեղ, որտեղ իրենց հավատարիմ հանդիսատեսը կհավաքվի և իրենց կլսի։ Գնացինք Էմանուելի, Մարիամի և ալտերնատիվի տղաների հետ։ Նույն տեմպերով հիմա աշխատում ենք, փորձում ենք լինել հետաքրքիր, փորձում ենք չկրկնվել, ամենակարևորը դա է։ Ալտերնատիվի համար զուտ ելնելով դինամիկայից, որ պետք չի միշտ ակտիվ լինել կամ միշտ պասիվ լինել, փորձում ենք լինել եւ ակտիվ, եւ պասիվ, եւ այդ ամենի մեջ դինամիկան պահելով գնալ առաջ։ Այստեղից հələ մտի էլի։ Մենք երրորդ գալա համերգի համար պատրաստում ենք One Directional Little Things երգը։ Ընտրության մեջ ընտրությունը համատած ավելի հեշտ եղա, որտեվ սաղի սրտով էր ինքը սիրուն երգա շատ։ Հիմա Հայկը կշարունակի ինձ, Հայկ շարունակի ինձ։ Ես սկզում մի քիչ իմ սրտով չէր, բայց հենց այսօր հասկացա, որ լավ է իմ սրտովը։ Դե սկզբում դա չէի հասկանում պրիպը, կուպլետ, բայց այսօր որ մի հատ լսեցի, ես ասում եմ, ջանովս դող անցավ, այնքան լավն է։ Հենց արդեն բասը մենք դրեցինք իրա, արդեն իրա ջանով դող անցավ։ Ու սկսեց նվագել։ It's you, it's you, oh it's
Ակուստիկ իրավիճակ ենք ստեղծել տղաների համար, իրենց առաջարկած երգով, գեղեցիկ բեմադրությունով։ Այսպես մի հատ ինչ-որ բանով մոտենաս այդ դրամերը, որ դու կարես այդ լռությունն ու շուխուրը կարես իրար ջութակով։ Դու հաճելի է համագործակցել նոր տաղանդավոր մարդկանց հետ։ X-Factor-ի սահմաններում մեր ելույթների մեջ կոնկրետ այս ելույթը առանձնանալու առնրանով, որ էլեկտրոնիկայից մի քիչ ավելի շատ փոխվում ենք ակուստիկայի վրա, այսպես ոնց որ Սաքոներ ասում, վերջապես կնստենք այսպես հանգիստ բակային տրամադրությամբ կնվագենք։ Ինքն էլ մաղալի վրա խորոված անում, քեսը ասում ա, որ ավես բայց լավն ա տղեք, ասում ա մաղալի վրա այդ նվագել, то есть այդ վիճակը, որ բոլորը քեսից լսում միանում են, տենց ա լինելու։ Էմանուելի եւ Մարիամի մասով էլի հետաքրքիր իդեա ունենք, մենք փորձում ենք ամեն անգամ ինչ որ միտք դնել։ Տրամադրվածությունը նույնն է, ոնց որ ամեն համերգի լուրջ պատրաստվում ենք, քանի որ Էմանուելը ոչ միայն ուղակի ռեպը գրելու եւ դա արտահայտելու խնդիր ունի, նա ունի խնդիր նաեւ այդ ռեպի մեջ ինչ որ մի իմաստ արտահայտելու, ամեն անգամ ուրիշ թեմայից խոսելու։ Կարիք էլի մոտ ապեմ դրության մեջ, էլ ինչ-որ մատ կոնքրետ գործ կթավ, որ իմ սրտով լինի, ու իրոք իմ սրտովը, համ իմ սրտովը, համ Մարիամի սրտովը, ի զարմանս մեզ, վերջապես կատարվեց Մարիամի բաղձալի երազանքը և ինքը շատ կերքի ինձանից։ Անգամ վերցրել եմ Kelly Clarkson-ի երգացանկից, ինքը բավականին հին երգ է, մի 10-11-12 տարվա, ու շատ լավ նա այդ երգչուհին, շատ լավ նոտաներ ունի, ու դրա համար էլ ես շատ ուրախ եմ, որ այս անգամ երգելու եմ մի քիչ ավելի շատ բարձր, համ կանանց մի ամսյակ նա ես լավ կներկայանամ, ինձ թվում է, համ էլ երգն է մեր սրտով, համ էլ Էմանուելը դուր եկել այդ երգը։ Հա։ Չէ, ջոգիր, սիրուն բանը, երոր ֆորմայա, շատ սիրուն պետք ա երկը սա։ Հետա կրիր կլինի, դուք ոնց եք։ Հրչում կբացվեց։